Ես Էվակն եմ Խաչատրյան, ծնվել եմ Էջմիածին քաղաքում, մինչ օրս ապրում եմ Էջմիածնում եւ վստահ եմ, որ իմ երեխաներն էլ, իմ երկու որդիներն էլ ապրելու են այս քաղաքում։ Սովորել եմ որպես Շարքային Էջմիածնեցու Էջմիածնի Մաշտոցի անվան թիվ 1 դպրոցը, այնուհետև ընդունվել եմ Հայաստանի պետական տնտեսագիտական համալսարան, իմ ամեն օրը եղել է այստեղ են իմ մանկության ընկերները, իմ հարազատները, իմ բարեկամները, եղբայրները։ Ես դրա համար ուզում եմ, որ մեր քաղաքը տեսնեմ լավ, մեր քաղաքը տեսնեմ այնպես, որ վաղը իմ երեխաները, ինչպես ես եմ մեծ հաճույքով ապրում այս քաղաքում եւ շարունակել եմ ապրել, ուզում եմ, որպեսզի իրենք էլ այդպես ապրեն։ Այս քաղաքի ամեն փողոց յուրաքանչյուր ծառ թուփ ինձ ծանոթ է։ Ես յուրաքանչյուր ծառ թուփ ճանաչում եմ ինձ, յուրաքանչյուր փողոց, յուրաքանչյուր բակ, թաղ ճանաչում եմ այնպես, ինչպես ճանաչում եմ ինքս ինձ։ Բարև ձեզ, պարոն Խաչատրյան, շատ շնորհակալություն, որ նախընտրական այս զբաղվածության փուլում ժամանակ գտաք մեզ հյուրընկալելու։ Պատմեք, խնդրում եմ մի քիչ ձեր մասին, Էջմիածնի եւ ձեր կապի։ Բարև ձեզ, ես էլ եմ շնորհակալ, եկել եք մեր քաղաք, հյուրընկալել եմ ձեզ իմ հայրական քաղաքում, այսպես ասած, իմ հարազատ քաղաքում, որտեղ ծնվել եւ մեծացել եմ եւ իմ ամբողջ կյանքը ծնված օրվանից անցկացրել այստեղ, այս քաղաքի փողոցները, այս քաղաքի պատերը, այս եկեղեցիների ջերմությունը ինձ տվել է ընկերություն, ինձ տվել է արժե համակարգ, ինձ տվել է հայրենիքի հանդեպ մեծ սեր, հայրենիքի հանդեպ վստահություն, մեր հայրենիքի վաղվա օրը տեսնելու, լավը տեսնելու մեծ, այսպես ասած, ցանկություն եւ կամք, որ ես ինքս էլ փորձեմ մասնակիցը լինել այդ ամեն ինչի։ Մեր քաղաքը Էջմիածին ինքը շատ մեծ կոլորիտ ունեցող, ավանդույթներ ունեցող քաղաք է, անկեղծ ասած վերջին տարիներին մի փոքր քաղաքից դեմքը կարծես թե խամրել է։ Ես տարբեր հարցազրույցների ժամանակ եմ ասել, մեր խնդիրը բոլորիս յուրաքանչյուր էջմիածնեցու խնդիրը եւ ես ինքս էլ հենց այդ էջմիածնեցիներից մեկն եմ, փորձում եմ մեր երբեմնի գունավոր քաղաքի գույները հետ բերել։ Եվ շատ հաճախ որ ինձ հարցնում են ինչն է ստիպել մտնել քաղաքականություն եւ հենց սա էլ է պատճառը, որովհետեւ եթե դու քաղաքականությունում, եթե քաղաքականության մեջ չես, դու մասնակիցը չես, դու չես կարողանալու այդ փոփոխություններին մասնակիցը դառնալ, այսինքն ես ինքս ուզում եմ մասնակից լինել, որովհետեւ ես ունեմ հստակ պատկերացումները եւ իմ ընկերները, իմ շրջապատը, իմ ուսանողական ընկերները, դպրոցական, մանկության, կարծես թե ստացվել այնպես, որ կիսում են իմ կարծիքը եւ իրենք էլ ինձ ամեն հարցում աջակցում են, սա նաև նոր ստիմուլ է հանդիսանում քաղաքականության մեջ լինելու եւ սեփական ծրագրերն ու սեփական մտքերը բարձրաձայնելու, հետագայում նաև առաջ տանելու համար։ Ես ուզում եմ, որ մեր քաղաքում անհանդուրժողականության այդ մթնոլորտը վերացվի, չլինի, միմյանց այս սև ու սպիտակի համատեքստում չնայեն յուրայինների, ընդդիմադիրների, իրենց կարծիքները չկիսողների։ Ես ուզում եմ, որ այս համայնքը համերաշխ դրանից միմիայն շահելու է Էջմիածինը եւ միմիայն շահելու է էջմիածնեցին։ Մենք կարող ենք դա անել։ Մենք պատրաստ ենք դա անելու։ Անկեղծ դա շատ բարդ է, այնքան էլ հեշտ աշխատանք չի, բայց ես վստահ եմ մեր թիմի վրա։ Ես վստահ եմ, որ քաղաքական փոփոխությամբ օրվա իշխանություններին հեռացնելու միջոցով է դա հնարավոր, որովհետև անկեղծ ասած Հայաստանի Հանրապետությունը փոքր երկիր, համայնքներն էլ փոքր են, այսինքն ցանկացած յուրաքանչյուր գործընթաց անկախ ամեն ինչից քաղաքականացված է, այսինքն պետք են քաղաքական լուծումներ, քաղաքական փոփոխություններ, որպեսզի կարողանանք մենք մեր ծրագրերը իրականացնել։ Եկեք խոսենք մի քիչ հանրության մեջ տարածված պառակտվածության մասին եւ ինչպես եք դուք կարծում լուծումը որն է։ Երբ չկա միասնականություն, ոչ մի հաջողություն չի լինելու ոչ մի ոլորտում։ Մենք տեսել ենք 90-ականների միասնականությունը եւ տեսել ենք փառահեղ հաղթանակներ։
Մենք տեսել ենք միասնականություն եւ տեսել ենք տնտեսական զարգացում Հայաստանի Հանրապետության համար։ Աննախադեպ տնտեսական աճ, նոր ներդրումներ, Հայաստանի Հանրապետության, այսպես ասած, թռիչքային զարգացում, հետո եկավ 18 թվական, այսպիսի պառակտումներ եւ այս պառակտումները մեզ օր-օրի էլ ավելի է բսկտում ներսից, իսկ մեր գաղափարը, մեր թիմի գաղափարը մեկն է, մեր թիմի գաղափարը Հայաստանի Հանրապետությունը ապագայում հզոր տեսնելն է, մեր ազգային ավանդույթները պաշտպանելն է, երբեք Արարատն ու Մասիսարը իրար չհակադրելն է, որովհետև դրանից բացի միմյանց հանդեպ, չգիտեմ, թշնամանքով լցվելուց ոչ մի լավ բան չկա։ Ցավոք, պետք է անկեղծ լինել, պետք է խոսել, ասել, որպեսզի այդ ճիշտը ասել է, ճիշտը ճշմարտությունը բարձրաձայնելն է, որ թույլ չի տալու հետագայում այս քայլերը շարունակելու, այսինքն պետքա այս իշխանությունների ձեռքը բռնել, պետքա բռնել ամուր եւ հեռու պահել մեր ազգային արժեքին։ Տեսեք, մենք այսօր Մայրաթոռի բակում ենք գտնվում, տարիներ, դարեր շարունակ Մայրաթոռը հայ առաքելական եկեղեցին մագնիսի դեր է կատարել հայ ժողովրդի համար, թե Հայաստանի Հանրապետության սահմաններում, թե Սփյուռքում։ Ժամանակի, երբ որ մենք փոքր ենք, հիշում եմ, ամեն օր Էջմիածին քաղաքում ինչ որ եռուզեռ էր։ Պատվիրակություններ էին ժամանում Մայրաթոռ, հանդիպում ամենայնորս կաթողիկոսի հետ, բարձրաստիճան հոգևորականների հետ։ Օրեր առաջ տեսանք եվրոպական գրեթե բոլոր երկրների ղեկավարները այստեղ են, մեկ պատվիրակություն ես չեմ տեսել, ոչ մի էջմիածնեցի չի տեսել մեկ պատվիրակություն, որ գա Մայրաթոռ եւ մեր հոգևոր հայրերի հետ հանդիպում ունենա։ Սա անկեղծ եմ ասում, էլի սա խայտառակություն է։ Սա խայտառակություն է, որովհետև լինելով, պատկերացրեք, առաջին քրիստոնյա ազգը, առաջին քրիստոնյա պետությունը, չունենք գեթ մեկ պաշտոնական պատվիրակություն, որևէ երկրի ղեկավար, ով այցելեց այս ընթացքում Մայրաթոռ, որովհետև այսօրվա իշխանությունները անում են հայատյաց, հայ առաքելական եկեղեցու հանդեպ մեծ ոտնձգություններ են իրականացնում, այս մի տարուց երևի մի 2-3 տարի մենք ինքներս տեսնում ենք, հասել է բանը այն աստիճանի, որ իրենք իրենց նախընտրական ծրագրում ներառել են կաթողիկոսի փոփոխության հարց։ Պատկերացնում եք, իրենք ասում են, որ օրինակ եկեղեցին չպիտի զբաղվի քաղաքականությամբ, բայց իրենք զբաղվում են եկեղեցիով։ Եկեղեցին չպիտի զբաղվի, մյուսը չպիտի զբաղվի, մտավորականը չզբաղվի, ով պիտի զբաղվի։ Ով զբաղվի Հայաստանի Հանրապետությունով, ով զբաղվի այս քաղաքացիներով, այս պառակտվածությամբ, այս, չգիտեմ, այդ վատ մթնոլորտով, ով պետքա փոխի։ Եթե ոչ նաև ես ինքս տենց եմ կարծում, էլի, ոչ հոգևորականները, ոչ մյուսը։ Իհարկե բոլորը պետք է մասնակից լինեն, որովհետև այսօր ես նայում եմ, որ մեր երկիրը հիվանդ է։ Անկեղծ եմ ասում, պետք է այս երկրի բուժում է պետք։ Իսկ մենք մեր թիմով պատրաստ ենք այդ բուժմանը մասնակիցը լինելու, առաջամարտիկը լինելու, ջանք ու եռանդ չդնելու, որպեսզի կարողանանք իրականացնել։ Մանավանդ ես ասեմ, որ մեր թիմի առաջնորդը Ռոբերտ Քոչյանը արդեն մի քանի անգամ կարելի ասել այդ փորձն ունեցել է։ Մեկ անգամ եղել է դա Արցախում, այդ փորձը, երկրորդ անգամ եղել է 98-ից 2008-ին արդեն Հայաստանի Հանրապետությունում։ Այժմ գտնվում ենք Էջմիածնի կենտրոնում, արցախյան բոլոր նահատակված մեր եղբայրների հիշատակին նվիրված այս վայրում, այս հուշարձանի մոտ հետաքրքիր մի, այսպես ասած, հուշարձան է, այստեղ 90-ականների արցախյան առաջի պատերազմից տուն գրած, հենց կռվի ժամանակ տուն գրած նամակներն են, որ այս հետաքրքիր, այսպես ճարտարապետը այս հուշարձանի հետաքրքիր լուծում է առաջարկել եւ իհարկե 44-օրյա պատերազմում նահատակված մեր քաղաքի, մեր համայնքի, մեր Էջմիածնի շրջանի մեր եղբայրների հուշաքարերն են։ Արցախյան առաջին հերոսամարտում իհարկե մեծ անուրանալի է մեր հայ ժողովրդի, մեր կռվող տղաների դերը եւ նշանակությունը եւ իրենց սխրանքը բնականաբար անմահ է, ոչ մեկ չի մոռացվելու երբեք։ Սակայն ես ուզում եմ, այսպես ասած, մի փոքր առանձնացնել հենց Էջմիածնի ջոկատի, Էջմիածնի շրջանի, Էջմիածնի գյուղերի այն տղաներին, որովհետև շատ ավելի ակտիվ մասնակցություն են ունեցել Արցախյան հերոսամարտին եւ դրա վառ ապացույցներ չկա մեկ
գյուղական համայնք Էջմիածնի շրջանում, որ մտնենք եւ չլինի հուշարձաններ, կոթողներ նվիրված Արցախյան հերոսամարտերի զոհված մեր եղբայրներին։ Այսօրվա իշխանությունների ապաշնոր քաղաքականության, թրքահաճո քաղաքականության արդյունքում այո կորցրել ենք ցավոք այս պահին Արցախը մերը չի եւ մերը չի առանց մեկ հայ։ Ամբողջապես դատարկվել է այս քաղաքականությունը, եթե չպայքարենք այսօրվա իշխանություններին չհեռացնենք, իրենց ծրագրերը շատ ավելի հեռահար են, այս ամենը մենք ցավոք սրտի միգուցե տեսնենք նաև Հայաստանի Հանրապետությունում, շատ մեծ ցավով եմ ասում, այսօր Նիկոլ Փաշինյանին չէ իրականացնում, ինքը շատ լավ հասկանում է, որ ընտրվելու որևէ շանս չունի, անցել է բացառապես շանտաժի մեթոդի։ Ես չեմ տեսել կյանքում, չեմ լսել որևէ երկրի ղեկավար, որ սեփական ժողովրդին վախեցնի իր թշնամով։ Ասի, եթե ես չընտրվեմ, պատերազմ է լինելու սեպտեմբեր ամսին։ Հաջորդելու է սա, եթե ես Հայաստանի Հանրապետությունում մզկիթներ չկառուցեմ, պատերազմ է լինելու։ Եթե 300,000 ադրբեջանցիները չվերաբնակեցվեն Հայաստանի Հանրապետությունում, ապա պատերազմ է լինելու։ Այսինքն ամբողջ թուրք-ադրբեջանական ծրագրերը, եթե չիրականացնեմ, լինելու է պատերազմ, անընդհատ այս պատերազմի սուրը մեր վրա, մեր գլխին պահելով, մեր վզին պահելով, փորձելու է իր թուրքական ծրագրերը իրականացնել։ Իրականում մեր քաղաքի լուրջ խնդիրներից մեկն է դա երիտասարդության զբաղվածությունը, աշխատատեղերի խնդիրը, նաև երիտասարդական կենտրոնների պակասը, լինելով Երևան քաղաքի մոտ, մի փոքր տարիների ընթացքում մի փոքր իր օբյեկտիվ, այսպես ասած, օբյեկտիվ խնդիր է դա եղել, որովհետև մարդիկ փորձում են Երևանին մոտ են, գնա Երևանում իրենց չգիտեմ, առօրյան կազմակերպել, իրենց ազատ ժամանցն անցկացնել, բայց մենք շատ լավ գիտենք, էլի, որ Էջմիածինը տուրիստական մեծ պոտենցիալ, մեծ ներուժ ունեցող քաղաք է, եւ այս ներուժը չզարգացնելը, մեղմ ասած, լավ բան չէ։ Այս ներուժը պետք է զարգացնել, որպեսզի քաղաքում լինեն տարբեր ինֆրաստրուկտուրաներ, լինեն հյուրանոցներ, ժամանցի վայրեր, որպեսզի տուրիստը, երբ որ գալիս է Էջմիածին քաղաք, այցելում է մեր եկեղեցիներ, մայր աթոռ մնացած եկեղեցիները, փորձի 1 օր կամ 2 օր անցկացնի այս քաղաքում։ Իսկ դրա համար պետք է ներդրումներ, դրա համար պետք է պետական ճիշտ քաղաքականություն, իսկ այդ պետական ճիշտ քաղաքականությունը տարբեր համայնքների հետ կապված տուրիստական։ Մենք մեր ծրագրում դա ունենք։ Մենք գիտենք ինչ ենք անելու։ Մենք օրինակ շատ սպეციფიկ տարբերություն կա հենց տուրիստական այդ մասով։ Լորվա, օրինակ Լորվա մարզը իր բնությունով, իր հրաշք բնությունով, գեղատեսիլ վայրերով, այլ տուրիստական, այսպես ասած, ձևաչափ է պահանջում։ Էջմիածին քաղաքը այլ։ Պետք է կարենալ սա տարբերակել իրարից եւ փորձել պետական այսպես պետական մասնակցությամբ տարբեր ներդրողների ներգրավել, փորձել այս հարցը լուծել։ Գտնվում ենք Կոմիտասի անվան մշակույթի պալատում, քաղաք Էջմիածնի, նախ ասեմ, որ մեր քաղաքը մշակութային մեծ պոտենցիալ ունեցող քաղաք է, բազմաթիվ արվեստագետներ, քանդակագործներ, նկարիչներ, մենք ուզում ենք, որ այն պասիվությունը, որ կա մեր քաղաքում մշակութային մասով, ուզում ենք վերացնել, ուզում ենք ակտիվ մշակութային դեմք ունենա Էջմիածին քաղաքը, ոնց որ ունեցել է ժամանակին, ոնց որ տարիներ շարունակ եղել են հենց էջմիածնեցի դերասաններից կազմված թատրոններ, որտեղ եղել են տարբեր մշակութային խմբեր։ Մենք այդ հնարավորությունը տալու ենք թե երիտասարդ արվեստագետներին, թե մեր արդեն մեծ անուն ունեցող անվանի էջմիածնեցիներին։ Տալու ենք այն հնարավորությունը, որ կարողանան իրենք ստեղծագործեն եւ այդ ամենը բնականաբար ծառայի մեր համայնքին։ Ձեր քաղաքում մշակութային կյանքի մասին ինչ կարծիքի եք, ինչ բացթողումներ կան։ Էջմիածինը միշտ ունեցել է իր մշակութային դեմքը
եղել են մեր մոտ թատրոններ, ես նույնիսկ հիշում եմ տարիներ առաջ ես ինքս ուսանող էի, Էջմիածնում թատրոն կար, գործում էր եւ ամեն ներկայացման մենք Էջմիածնի երիտասարդներով ասենց սպասում ենք նոր ներկայացման, որպեսզի եւ նաեւ հպարտություն ենք ուզում, որ դա հենց Էջմիածնի թատրոնն է, որտեղ հավաքվել են երիտասարդներ, որտեղ հավաքվել են մարդիկ, ով ուզում են այս քաղաքի մշակութային դեմքը պահել, իրականացնում են, մենք էլ մասնակցում ենք եւ գնում ենք բոլոր ներկայացումների մեր ընկերներով եւ փորձում ենք ինչ-որ բանով օգնել։ Այսօր այդ մշակութային դեմքն էլ է կորել մեր քաղաքի։ Սա պետքա վերականգնել, որովհետեւ Էջմիածնի նման քաղաքը չունենա մշակութային դեմք, կարծում եմ ճիշտ չի։ Մենք մեր, այսպես ասած, ծրագրերում սա ունենք եւ սա անպայման կյանքի ենք կոչելու։ Ինչ վերաբերում է կրթության մասով ասեմ, դե Հայաստան Դաշինքը իր նախընտրական ծրագրում կրթության բլոկը կարևորել է շատ։ Մենք ասել ենք, որ Հայաստանի Հանրապետություն բարձրագույն կրթությունը պետք է լինի անվճար, միջին մասնագիտական կրթությունն էլ պետք է լինի անվճար, հիմնականում անվճար, կան նաև վճարովի տեղեր, պետք է լինի անվճար, որպեսզի ովքեր բնականաբար չեն ուզում սովորել բարձրագույն ուսումնական հաստատությունում, սովորել միջին մասնագիտական հաստատություններում, դառնան տարբեր ոլորտի ինչ-որ վարպետներ եւ ծառայեն Հայաստանի Հանրապետությունը, առաջինը իրենց ընտանեկան կյանքը փորձեն բարելավել։ Կրթությունը ընդհանրապես յուրաքանչյուր երկրի կարևորագույն, այսպես ասած, ֆունկցիան է, կարևորագույն, որովհետեւ ունենալ կրթված հասարակություն դա նույնն է, որ դու ապագայում ունենալու ես լավ երկիր, ունենալու ես հզոր երկիր, դու քո երեխաներին ժառանգելու ես այդ երկիրը։ Մենք հիմա գտնվում ենք Էջմիածնում մի վայրում, որը կարծես թե որոշ էջմիածնեցիներ չգիտեն, այստեղ եղել է Սուրբ Մարյանն է եկեղեցին, որը տեսնում եք խոնարհված է, սա հայ ճարտարապետության բացառիկ կոթողներից է եղել եւ իհարկե մենք որդեգրելով ազգային եւ հոգեվոր արժեքների պահպանումն ու զարգացումը, մենք մեր հոգեվոր արժեքները պահպանելու ենք սրբորեն եւ իհարկե դա որ վերականգնելու։ Սպորտային մասով ասեմ, որ մենք մեծ սպորտային ավանդույթներ ունեցող քաղաք ենք, մեզ մոտ հիմնականում եղել է ըմբշամարտը, ծանրամարտը, բռնցքամարտը, թիմային մարզաձևերից երևի թե ֆուտբոլը, որ ցավոք տարիներ շարունակ մենք չունենք ֆուտբոլային թիմ, չունենք նաև քաղաքային մարզադաշտ, ժամանակին ունեցել ենք, ես ինքս էլ ասել եմ, դա իմ կարելի ասել պարտքն է լինելու, հաջողության հասնելու դեպքում պարտքն է լինելու էջմիածնեցիներին, որ մենք կարողանանք ստեղծել, կառուցել այդ քաղաքային մարզադաշտը, որտեղ ցանկացած էջմիածնեցի կարողանալու է իր ժամանակ, սպորտային ժամանակ անցկացնել։ Սիրելի հայրենակիցներ, մենք լավ գիտենք, որ պետությունն ավելի հզոր է լինում, երբ որ գյուղացին կարողանում է ճիշտ գյուղատնտեսական արտադրանք արտադրել եւ որ ամենակարևորն է, պետք է դրա համար լինի իրացման շուկա։ Այսօրվա իշխանությունները գյուղատնտեսական ոլորտը մղել են 3-4-ական պլան, նույնիսկ իրենց իշխանության գալուց հետո փակեցին գյուղատնտեսության նախարարությունը, ազդակ տալով, որ գյուղատնտեսությունը իրենց համար առաջնային ոլորտ չէ։ Բայց ես վստահ ասում եմ, որ հզոր պետություն ունենալու համար ամենակարևորը գյուղացին է, գյուղացիական աշխատանքը, գյուղմթերքի արտադրումը եւ դրա իրացումը։ Մենք ստեղծելու ենք այդ պայմանները։ Գյուղացին երբեք իր մթերքի իրացման շուկա միայնակ ման չի գալու։ Պետությունն աջակցելու է եւ այդ շուկաները գտնելու է իր համար, թե ներքին շուկայի համար, թե արտաքին շուկայի համար։ Տեսեք, ստացվել է մի իրավիճակ, երբ մարդիկ ջերմոցային տնտեսություններ են դրել, հիմնել են, աճեցնում են տարբեր մշակաբույսեր, ծաղիկ եւ այլն, բայց չեն կարողանում իրացնել, որովհետեւ այսօրվա իշխանությունները իրենց ապաշնոր քաղաքականությունով պարզապես չեն կարողանում մեր դաշնակից երկրի հետ գտնել լեզու, համապատասխան իրենց պետական գերատեսչական մակարդակներում, որպեսզի մեր հայրենակիցների արտադրած արտադրանքը
գյուղատնտեսական արտադրանքը իրացվի Ռուսաստանի Դաշնության համապատասխան շուկաներում։ Ես ձեզ վստահեցնում եմ, որ այս խնդիրը իշխանափոխությունից հետո երբեք չի լինելու։ Մենք մեր ծրագրային դրույթներում ունենք իհարկե գյուղատնտեսությանը վերաբերող բազմաթիվ ծրագրեր, ես կուզեմ նշել, մենք գյուղացիներին տրամադրելու ենք մինչև 15 միլիոն դրամ անտոկոս վարկեր, որպեսզի ցանկացած գյուղացի, ով ունի բիզնես հիմնելու նպատակ, ով ունի գյուղատնտեսությամբ զբաղվելու նպատակ, կարողանա անխոչնդոտ դա իրականացնել։ Վարկը լինելու է անտոկոս, պետությունն է սուբսիդավորելու այդ տոկոսը, նախնական մենք պլանավորում ենք մինչև 15 միլիոն դրամի սահմաններում եւ դա վերաբերվելու է ոչ միայն հողի հետ կապված աշխատանքներում, այլ նաև գյուղատնտեսական ոլորտին, օրինակ սառնարանային տնտեսություններ հիմնելուն, որովհետեւ քիչ առաջ խոսեցինք, որ մենք խնդիր ունենք նաև բերքի իրացման, շուկաների բերքի պահպանման համար։ Բանջարաբոստանային կուլտուրայի տարբեր կուլտուրաներ աճեցնելու համար հիմնվելու են պետական աջակցությամբ սառնարանային տնտեսություններ, որը կարևոր խնդիր է գյուղատնտեսության համար։ Տարիներ առաջ հիմք դրվեց այդ հակակարգտային կայանների Ռոբերտ Քոչյանի կառավարման տարիներին էր, որպեսզի գյուղացիական բերքը պաշտպանեն կարկուտից։ Սա ամբողջ մարզի մակարդակով, մենք գիտենք Արմավիրի մարզը ինքը գյուղատնտեսական մարզ է, հիմնականում յուղերում բոլորը զբաղվում են վարուցանքով, այսինքն Հայաստանի Հանրապետության գյուղատնտեսական պոտենցիալը Արմավիրի մարզում է, Արմավիր եւ Արարատի մարզում եղավ ժամանակի հետ հակակարգտային կայանների տեղադրումը, որպեսզի գյուղացիներին պաշտպանեն։ Տեսեք, ինքը շատ լավ արդյունք տվեց, հենց ես սա խոսում եմ, հենց տարբեր ֆերմերների հետ մեր զրույցների արդյունքում կարող եմ ասել, բայց իրենք ասում են, իրենք գյուղացիները փաստում են, որ այս վերջին շրջանում օրվա իշխանությունները որոշում են կայացրել հակակարգտային կայանները հանելու, իբր թե անարդյունավետ լինելու պատճառով։ Տեսեք, կա հակակարգտային կայանները, ենթադրում է որոշակի աշխատակազմ, ովքեր այդ ամեն ինչը սպասարկում են, այս մարդիկ տարբեր տեղերից բոլորին փորձում են սարքել գործազուրկ, իրենց հետաքրքիր չի, որպեսզի կարողանան իրենց նախընտրական որոշակի, չգիտեմ, այդ բյուջեում գոյացած փողերը ուղղել նախընտրական իրենց ծրագրերի համար, միտեղ մի փոքր ասֆալտ անեն, կա չէ, տենց մի 15 մետր ասֆալտ են անում, ամբողջ կառավարությունով գնում են, տենց հավաքվում են, այնքան շատ են լինում, սկի այդ կողքին կամերայով նկարում են, այդ արած ասֆալտն էլ չի երևում։ Սիրելի վաղարշապատցիներ, այժմ մենք գտնվում ենք մեր Հայաստան դաշինքի Էջմիածնի նախընտրական շտաբում, սա մեր աշխատանքային գրասենյակն է, բոլորիդ այստեղ սպասելու ենք, դռները միշտ բաց են, հասցեն երևի ձեզանից շատերը գիտեք, Նալբանդյան, Սպանդարյան, Խաչմերուկի վրա է, սպասելու ենք, ձեր կարծիքները մեզ համար շատ կարևոր են, տարբեր քննարկումներ ենք ունենում, դուք այդ փորձը ունեք, մեր հետ միասին աշխատելու, կարծում եմ հունիսի 7-ի ազգային ժողովի ընտրություններից առաջ պետք է նորից միասնաբար պայքարել չարիքի իշխանությունների դեմ։ Այսօր Հայաստանի Հանրապետությունում ձեր կարծիքով ամենակարևոր լրջագույն խնդիրը որն է։ Բնականաբար ամենակարևոր խնդիրը այսօր Հայաստանի Հանրապետությունում դա անվտանգության խնդիրն է, անվտանգության հարցն է, որը ես կարծում եմ, եթե մեր թիմը ընտրությունների արդյունքում գա իշխանության, մեր առաջնորդը ունենալով այդ փորձը, արդեն մի քանի անգամ դա իրականացնելով, շատ ճիշտ կերպով, շատ արագ ամենակարևորը, շատ արագ իրականացնելու է Հայաստանի Հանրապետության անվտանգության կազմակերպումը։ Հիմնական խնդիրը, որ ես առաջնային կասեի, հենց դա է, եւ կարծում եմ յուրաքանչյուր Հայաստանում յուրաքանչյուր քաղաքացի դա կասի։ Հենց առաջինը կասի սահմանամերձ գյուղի բնակիչը եւ այսպես շարունակ, նույնիսկ մայրաքաղաքի կենտրոնում, երբ որ հարցնենք մարդկանց, որն է խնդիրը, իրենք վստահ են, որ ինչքան էլ այսօրվա իշխանությունները ասում են, որ մենք արդեն անվտանգ ենք, տեսեք ամեն առավոտ զարթնում են, ասում են սրտիկ են անում իրար, ասում են տեսեք ապրում ենք անվտանգ, տեսեք խաղաղություն է, այս թվացial ու երերուն խաղաղությունը շատ ավելի մեծ փոթորիկ է բերելու, եթե Նիկոլ Փաշինյանը մնա իշխանության։ Սիրելի հայրենակիցներ,
շատ սիրելի վաղարշապատցիներ, էջմիածնեցիներ, փորձեցինք հնարավորին հակիրճ շրջել Էջմիածին քաղաքում, այցելեցինք նաև գյուղական բնակավայրեր վաղարշապատ խոշորացված համայնքի, փորձեցինք ներկայացնել մեր քաղաքն այնքան բազմերանգ է ու պատմությունով հարուստ, որ փորձել ամեն ինչ ներկայացնել եւ ամեն ինչի մասին խոսել շատ երկար կտևի, ամեն դեպքում ստացվեց այնքան, ինչքան որ մեր մոտ ստացվեց։ Մենք ամիսներ առաջ, սիրելի վաղարշապատցիներ, միասին թիմ կազմած մասնակցել ենք ընտրությունների մեր համայնքին եւ դուք մեզ, մեր թիմին, անձամբ ինձ վստահության մեծ քվե եք տվել։ Ես կուզենամ, որպեսզի գալիք ընտրություններին, հունիսի 7-ի ազգային ժողովի ընտրություններին մենք միասին նույն կերպ բռունց կազմած, իրար ուսուսի տված գնանք առաջ հանուն մեր հայրենիքի գաղափարի, հանուն Հայաստանի հարատևման, Հայաստանի Հանրապետության, հանուն հոգևոր եւ ազգային արժեքների պահպանման եւ տարածման։ Մի տրվեք իշխանական սուտ մանիպուլյացիաներին, իշխանության կողմից արվող սուտ քարոզներին, իբր թե իրենք չընտրվել լինելու է պատերազմ։ Ոչ, պատերազմը հենց Նիկոլ Փաշինյանը ինքն է։ Մենք ինքներս երբեք մեր քաղաքական թիմը պատերազմ չի ուզում, բայց դա երբեք չի կարող լինել այդ խաղաղությունը մեր ազգային արժանապատվության, մեր ծնողների, մեր երեխաների, մեր ընկերների արժանապատվության հաշվին։ Խաղաղության գինը երևի թե մեր թիմի առաջնորդից լավ ոչ մեկ չի կարող իմանալ, ոչ մեկ չի կարող հասկանալ։ Եվ բազմիցս էլ է իր հարցազրույցներում ասել եւ մենք էլ ենք ասում։ Եթե ուզում ենք իրական եւ երկարատև խաղաղություն, ապա դա կարող է իրականացնել միայն փորձառու թիմը, փորձառու ղեկավարով։